Միշտ նվագում եմ այն ստեղծագործությունները, որոնք ինձ հոգեհարազատ են։ Ազատ ժամանակ գրեթե չեմ ունենում։ Ամբողջ ժամանակս նվիրում եմ կատարողական տեխնիկաս էլ ավելի զարգացնելու։ Իսկ երբ Երևանի կարոտն ինձ խեղդում է, ճարահատյալ սկսում եմ նուր մաքրել, այնպես որ ոչ մի հատիկ չընկնի վայր։ Եվ պատկերացրեք, ստացվում է։ Եվ ինձ օգնում է հանգստանալու։ Ջութակահար Մերուժան Մարկարյան։